Ինչու են մարդիկ օղի խմում։ Որ կայֆ տա։ Մի վայրկյան, ես գիտեի սրա պատասխանը, շրջապատիցս հարցրա։ Վայ, լավ, տենց հիասթափված մի նայ վրաս, չգիտեմ, ինչի հիմա։ Խմում են, որ աշխարհի բոլոր երեխաները լաց լինեն։ Ա, ժողովուրդ ջան, բարձրացրեք։ Էս մեկն է, որ աշխարհի բոլոր երեխաները լաց լինեն։ Խմում են, որ թթու վարունգ ուտեն։ Շատ համահավասար օրինակներ էին։ Խմում են, որ մեռածներին ու Աստծուն հիշեն։ Այդ էլ չեմ կարող լուրջ լսեմ, ինչ թթու վարունգ ուտեն։ Որ ես գրեի այս ոտանավորը, թթու վարունգը կամ կբրդեի ամենավերջում, որ խնդալու պրծնի, կամ ամենասկզբում, որ քանի գնա ծանրանա, էլի։ Խմում են, որ խմեն, խմում են, որ մարդ սպանեն։ Նենց տպավորություն ոնց որ էս սաղ պատճառներին ինչ որ թղթերի վրա առանձին-առանձին գրել ա, գցել ա բլենդերի մեջ, սենց բլենդերը ու հատ-հատ հանել ա մեջի։ Ու հա, մեր բլենդերը այ տենց ձեն ա հանում։ Խմում են, որ սիրեն, խմում են, որ ծեծեն։ Խմում են, որ կծեն, խմում են, որ ուտեն, խմում են, որ թռնեն։ Խմում են, որ մոռանան։ Այդ տիպի դաժան բան չի խմել, էս ինչ ծանրացնել ես ծանրացնում։ Որ իմանաս ուրիշ ինչեր են անում, է։ Խմում են, որ ապրեն։ Այդ ջուրն են խմում, որ ես չեմ հասկանում ինչի մասին է այս ոտանավորը։ Լավ, էս ինչ տխուր պրծավ։ Like, follow, եթե դուք էլ եք սաղ էս ընթացքում այդ խմելու բանը արաղ պատկերացնում, ոչ թե օրինակ տեկիլա։ Մեկ էլ մտեք Telegram, գրեք Funny Moves 47 ու միացեք այդ կանալին նմանատիպ տափակ հումորների համար։ Նմանատիպ, բայց նմանը չունեցող։